Ողջույն, սիրելի հետևորդներ։ Բոլորը հոգ են տանում սրտի մասին, նյարդերի մասին, բայց մոռանում են ամենակարևորը՝ լյարդի մասին։ Եթե դուք հաճախ հոգնում եք, հնարավոր է խնդիրը ոչ թե նյարդերից է, այլ լյարդից։ Լյարդը մեր օրգանիզմի ֆիլտրն է, բայց մենք հիշում ենք միայն այն ժամանակ, երբ արդեն խնդիր կա։ Ծանրություն աջ կողի տակ, փքվածություն, բերանում դառնություն, արագ հոգնածություն, մաշկի խնդիրներ։ Ճարպակալած լյարդ՝ ամենատարածված խնդիրն այսօր։ Շատերի կարծիքով այն առաջանում է միայն յուղոտ սննդից, բայց իրականում պատճառը կարող է լինել նաև հորմոնալ խանգարումները, ինսուլինի բարձրացումը, ավել քաշը, նստակյաց կյանքը։ Այսինքն ոչ միայն սնունդը, այլ նաև նյութափոխանակությունն ու հորմոնները կարող են ազդել լյարդի վրա։ Լյարդին օգնելու համար կարևոր է շատ ջուր խմել, նվազեցնել շաքարը, յուղոտ սնունդը, շատ քայլել և ընդունել լյարդին աջակցող հավելումներ, ինչպիսիք են օմեգա 3-ը և հակաօկսիդանտներ։ Լյարդը վերականգնվող օրգան է, եթե ժամանակին աջակցենք նրան։ Ավելին իմանալու համար բաժանորդագրվեք իմ յութուբյան ալիքին և եղեք տեղեկացված։